Իլհամ Ալիևը շատ լավ հասկանում է, որ շուտով կկորցնի իր աթոռը, քանի որ նա Ժիրինովսկու այս հայտարարության պատճառով Ադրբեջանում հիստերիա է սկսվել։ United Armenia.com գրում է. Բաքվում Ռուսաստանի Դաշնության դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատարը հրավիրվել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարություն, որտեղ նրան հանձնվել է բողոքի նոտա, կապված Ռուսաստանի Դաշնության լիբերալ դեմոկրատական կուսակցության առաջնորդի Վլադիմիր Ժիրինովսկու Ադրբեջանի մասին հայտարարությունների հետևանքով։ Այս մասին հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Լուրջ մտահոգություն ու բողոք է հղվել կապված ռուսական պետդումայի պատգամավոր Ռուսաստանի Դաշնության լիբերալ դեմոկրատական կուսակցության նախագահ Վլադիմիր Ժիրինովսկու Ադրբեջանի մասին հայտարարությունների հետևանքով։ Այս մասին հաղորդում են Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունից։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ Ռուսաստանի Դաշնության պետդումայի ներկայացուցիչ Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության ղեկավար Վլադիմիր Ժիրինովսկու վարքագիծը ոչ էթիկական է ու չի էլ համապատասխանում երկու պետությունների միջև բարեկամության ու ռազմավարական գործընկերության ոգուն, ու այդ հարաբերությունները վնասելուն ուղված անպատասխանատու և սադրիչ հայտարարություններն անընդունելի են։ Միջադեպի կապակցությամբ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը Ռուսաստանի Դաշնության կողմին բողոքի նոտա է հղել։ Նշենք, որ Վլադիմիր Ժիրինովսկին Կոմսոմոլսկայա պրավդայի եթերի ընթացքում ասել էր հետևյալը. Իլհամ Ալիևը շատ լավ հասկանում է, որ շուտով կկորցնի իր աթոռը, քանի որ նա բռնապետություն է ստեղծել։ Ադրբեջանում շատ են ընդդիմադիր ուժերը, նշել է Վլադիմիր Ժիրինովսկին։